Բերքաբեր Ղզել Հաջիլիի սահմանազատված հատվածից ադրբեջանական հենակետը հետ է քաշվել։ Օգոստոսի 7-ին հայտնել է Բերքաբերի վարչական ղեկավարը։ Նրանք հերացել են վաղուց հուլիսի սկզբներին, եթե չեմ սխալվում, այն հատվածում, որը իրենց դիրքն է նախկինում, իրենք այդ դիրքից դուրս են եկել հիմա մեր սահմանապահն է այդտեղ ծառայություն իրականացնում, ասել է Տիգրան Հարությունյանը։ Ավելի քան 30 տարի ադրբեջանական հողն իր հսկողության տակ է պահում Բերքաբերի հողը ջրամբարի ափից միջև Փայտասարի Գագաթա շուրջ 900 հեկտար հայկական տարածք։ Հապկին անդամակցությունը սառեցրած Հայաստանն առաջիկա մեկ ամսում բաց կթողնի Դաշնքի միանգամից երկու զորավարություն։ Նախ օգոստոսի 14-ից 16-ը Նովոսիբիրսկում սպասվող Կոբալ 2024-ը, ապա սեպտեմբերի առաջին 10-րդակում Ղրղստանում կայանալի փոխգործակցություն 2024 հրամանատարա շտաբային զորավարությունները։ Օգոստոսի 7-ին այս մասին հայտնել են Հապկից Հայաստանի իրավասու գերատեսչություններից, որևէ արձագանք դեռևս չկա։ ԵՄ-ն շատ հստակ է եղել այն հարցում, որ Ղարաբաղի հայերը կլինեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի մաս, եւ որ Բաքվի եւ նրանց միջև ուղղակի բանակցություններ կլինեն նրանց հայրենի տարածաշրջան անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի շուրջ։ Օրերս այս մասին հայտարարել է Հարավային Կովկասի հարցերով ԵՄ-ի հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, խոսելով Արցախի բռնի տեղահանված հայերի իրենց հայրենիք վերադառնալու հնարավորությունների մասին։ Կրկին անգամ հույս ունեմ, որ շնամության եւ բռնության էջը վերջապես կարող է փակվել մեկնմիշտ, իշա տարածաշրջանի ողջ բնակչության, այդ թվում Արցախի հայերի, ասել են ան։ Խոսրովի անտար պետական արգելոցում տեսախցիկները կրկին ֆիքսել են գորշ արջի։ Այս տեսական գրկված է Հայաստանի կարմիր գրքում։ Արեալը հիմնականում ներառում է այն վայրերը, որտեղ աճում են պտղատու ծառեր, հատապտուղներ ու ունկուզենիներ, որոնցով որ արջը սնվում է։ Գորշ արջը միակ գիշատիչ կենդանին է, որը երկար ժամանակ կարող է մնալ առանց կենդանական կերի։ Օգոստոսի 7-ին Հայաստանի Օլիմպիական հավաքականի անդամ ատլետ Երևան Մկրտչյանը մեկնարկել է Փարիզ 2024-ում, թարմացնելով Հայաստանի ռեկորդը։ Ըմբիշ Սլավի Գալստյանն էլ հաղթելով մրցակցին դուրս է եկել Փարիզում ընթացող Օլիմպիական խաղերի 4-րդ եզրափակիչ, իսկ մշամարտիկ Արթուր Ալեքսանյանը խաղերի եզրափակչում է։ Վաղը գոլ դուրս կգա ոսկե մեդալի համար։ Մարմնամարզիկներ Արթուր Դավթյանն ու Վահագն Դավթյանն էլ ժամանել են Հայաստան։